գեղեցիկ է այս մեկ շաբաթը, հաջորդիվ ինչ ռազմավարություն է մշակել Բարգավաճ Հայաստանի նախընտրական քարոզարշավը իրականացնելու, արդյոք նույն ձևաչափով ինչպես որ սկսել եք շարունակելու, ինչ ունեք առաջիկայինների այս առումով եւ նաեւ դուք խոսեցիք բարեկրթությունից նախընտրական քարոզարշավի ժամանակ շփոթելու հետ կապված, բայց մենք տեսնում ենք, որ հատկապես իշխող ուժի ներկայացուցիչը, այս դեպքում Նիկոլ Փաշինյանը բավականին հաճախ ոչ կոռեկտ արտահայտություններ է հնչեցնում տարբեր քաղաքական ուժերի, այդ թվում եւ Բարգավաճ Հայաստանի եւ նրա առաջնորդի վերաբերյալ, այդ թվում եւ պատվիրատու գլուխը ընտանիքի անդամների թիրախավորելով, ինչպիսին է ձեր արձագանքը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, բնականաբար առաջիկա շաբաթների համար մեր քարոզչական թիմը նախընտրական քարոզչությունը կազմակերպելու վերաբերյալ բազմաթիվ հետաքրքիր եւ տարբերվող գաղափարներ ունի, ըստ տարբեր գնահատականների, այդ թվում նաեւ սոցիոլոգիական հարցումների արդյունքների, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական քարոզարշավը գնահատվում է ամենաարդյունավետը եւ պետք է վստահաբար ասեմ, որ առաջիկա շաբաթների ընթացքում լինելու են նաեւ բազմաթիվ հետաքրքիր լուծումներ քարոզարշավային այսպես հանդիպումների կազմակերպման, բնականաբար այս ամբողջ գործընթացի մեջ առաջնահերթությունը շարունակելու է մնալ մեր սկզբունքային դիրքորոշումը, բացառապես կառուցողական դաշտում մնալու եւ ծրագրային դրույթները, թեզերը ներկայացնելու, որովհետեւ ես օրինակ շատ եմ ցավում, բնականաբար վարչապետի լեքսիկոնին վերաբերող ձեր հարցին կանդրադառնամ, ես շատ եմ ցավում, որ այս ժամանակահատվածում նախորդող մեկ շաբաթվա ընթացքում ես նույն իշխող կուսակցության կողմից որևէ բովանդակային քարոզարշավ չեմ տեսել եւ չեմ նկատել, բնականաբար այս ամբողջ գործընթացը շարունակվում է բացառապես ցեղ շպրտելու, անձնական վիրավորանքների դաշտ բանավեճը, հերրակաբանավեճը տեղափոխելու եւ դա վերաբերվում է ոչ միայն Բարգավաճ Հայաստան կուսակցությանը, Գագիկ Ծառուկյանին, այլև ընդդիմադիր դաշտի այլ գործիչներին, քարոզչական մասով լինելու են բազմաթիվ անակնկալներ, բազմաթիվ հետաքրքիր նոր լուծումներ, որովհետեւ ինչպես արդեն ասացի, քարոզչական թիմը այդ ուղղությամբ հսկայական եւ ահռելի աշխատանք է իրականացրել եւ շարունակում է իրականացնել, լինելու է տարբերվող քարոզարշավ, այսքանը վստահաբար կարող եմ ասել։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի օրերս Գագիկ Ծառուկյանի, նրա որդուն վերաբերող գնահատականներին եւ դիտարկումներին։ Ես կարծում եմ, որ Գագիկ Ծառուկյանը լավագույնս արդեն արձագանքել է Նիկոլ Փաշինյանի այդ արտահայտություններին, մասնավորապես ասելով, որ ինքը չի պատրաստվում իր կլասը գցել եւ այդ խոսույթով հանդես գալ եւ նաեւ հղում անելով այն հանգամանքին, որ դեռևս 90-ական թվականներից իրականում բոլորը կհիշեն, որ եղել է չգրված կանոն, այսպես լուռ օրենք, որ անկախ քաղաքական տարաձայնություններից, անկախ առկա խնդիրներից քաղաքական ուժերի կամ առաջնորդների մեջ երբևէ քաղաքական բանավեճը քաղաքական ուժերի կամ ներկայացուցիչների կողմից չի տեղափոխվել անձնական դաշտ, չի տեղափոխվել ընտանիք։ Իդեպ նաև բոլորին շնորհավորում եմ ընտանիքի միջազգային օրվա առթիվ։ Երբ որ մենք ասում ենք ընտանիք, մենք մասնավորեցնում ենք, որ մեր համար սա արժեք է, սա ավանդույթ է, սա արժանապատվություն է եւ ասելիքի բացակայությամբ պայմանավորված այսպես քննադատությունը ուղղորդել ընտանիքին, մեր համար դա բացարձակ անընդունելի է։ Կրկնում եմ, որ ընդ որում նաև այսօր հրապարակված սոցիոլոգիական հարցումներից մեկի տվյալներով ես իմ կլասը չեմ գցելու Գագիկ Ծառուկյանի այդ արտահայտությունը համարվել է նախորդ շաբաթ հնչած ամենաայսպես պոպուլար արտահայտություն։ Մենք չենք մտնելու այս լեքսիկոնով քննարկումների դաշտ։ Եթե ես ասում եմ չենք մտնելու, դա չի նշանակում, որ մեր բառապաշարը կամ բառամթերքը չի բավականացնում, սակայն մեր քաղաքական անցած ճանապարհը, մեր դաստիարակությունը, մեր արժեհամակարգը մեզ դա թույլ չի տալիս, որովհետև մեզ համար բացարձակ անընդունելի է նախընտրական քարոզչությունը գրեհկաբանության տիրույթ տեղափոխելու նմանատիպ բոլոր դրսևորումները։ Սա թերևս այս մասով ամեն դեպքում եւս մեկ անգամ որպես անուղելի լավատես պիտի կոչ անեմ բոլորին մնալ բարեկրթության շրջանակներում։ Եթե խախտվեն այդ սահմանները բարեկրթության, կրկնում եմ, պատասխանը լինելու է համարժեք։ Հատկապես վերջին շրջանում բարբերաբար մեղադրանքներ են հնչում Բարգավաճ Հայաստան կուսակցության հասցեին արտաքին ազդեցությունների կամ միջամտությունների հետ կապված, նշելով մասնավորապես Ռուսաստանի
Տեսեք, բնականաբար այս կարգի մեղադրանքները նույն այսպես հետևողականորեն մանիպուլյացիաների եւ քարոզչական դաշտ նետվող այսպես ստահոդ լուրերի շարքին են դասվում։ Փայլակի իր հարցադրման մեջ նաեւ այդպես պատերազմի 3 կուսակցություն